Բարև ձեզ, ես այսօր կպատմեմ իմ ընկերների և իմ դպրոցի մասին։ Ես սովորում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալիր դպրոցում։ Այնտեղ մենք կարող ենք սովորել տարբեր բաներ, օրինակ՝ հաց թխել, երգել, լողանալ և հազար շատ բաներ։ Այդ Մխիթար Սեբաստացի դպրոցը սովորական չէ, այնտեղ շատ երեխաներ են սովորում, ամենափոքրից մինչև մեծը։ Այդ դպրոցը ունի չորս մասնաճյուղեր՝ արևելյան, հյուսիսային, հարավային, արևմտյան։ Ես սովորում եմ արևելյան դպրոցում։ Իմ ընկերները Դավիթն ու Սոֆին են։ Դավիթի հետ ես միշտ գալիս եմ դպրոց և գնում տուն։ Մենք, ես ու Դավիթը նույն երթուղայինում ենք։ Սոֆին էլ մեր դասարանի ընկերն է։ Երբ ես իրենից բան եմ ուզում վերցնել, հարցնում եմ, երբ որ ինքը թողնում է, ես վերցնում եմ, երբ որ չի թողնում, չեմ վերցնում։ Երբ որ ինքն է ինձանից բան ուզում, ես իրեն թողում եմ։ Մեր ընտանիքում ես միակ սեբաստացին եմ։ Երբ իմ եղբայրը ծնվի, ես ինձ հետ, որ մի քիչ մեծանա, ես ինձ հետ կտանեմ մեր դպրոցի պարտեզը, որը շատ մոտիկ է մեր դասարանից հիմա։ Հաջող ձեզ։